Armlul լրատվականի տեղեկությունների համաձայն Պարքև Սրբազանը սրտի կաթված է ստացել։ Մենք տեղեկացանք, որ Սրբազանն այժմ Երևանում է գտնվում։ Armlul լրատվականը փորձեց զրուցել Պարքև Սրբազանի հետ, պարզելու համար առողջական ինչ վիճակում է գտնվում։ Սրբազանն ասաց, որ ինքը չի ցանկանում որևէ բան այս պահին խոսել, քանի որ առաջիկայում պատրաստվում է մեկնել արտերկիր վիրահատության նպատակով։ Մեր զրուցակիցը հայտարարեց, որ կան այլ հարցեր, որի մասին դեռևս չի ցանկանում խոսել։ Բուժման հարցերով է զբաղված։ Գնամ պարկեր մի վանդանց կետ տեսենք ինչ է տան, վիրահատում են ինչ է տան։ Սրտի խնդիր եք ունեցել պարկեր սրտի։ Ահա, իսկ պլուս ուրիշ բաներ էլ հետ։